Մինչև տարեմուտ Սպիտակում բնակարանամուտ գտոնի 220 ընտանիք։ Երկրաշարժի հետևանքով շուրջ 22 տարի ժամանակավոր կացարաններում բնակվող այս ընտանիքներից 138-ը իրեն ձեռքով վիճակահանությամբ ընտրեցին նորակառույց այն բնակարանը, որն առաջիկայում շահագործման կհանձնվի։ Երևի այս պահին ես երկար տարիներ էի սպասել։ Անսահման հուզմունք եմ ունեցել, ուրիշ ոչ մի բան։ Երկար 22 տարի սպասել ենք, այսօրվան ու ստացել ենք բնակարանը, պատկերացրեք ինչ ուրախալի օր է մեր համար։ Բնակարանների սեփականաշնորհման վկայականները ստանալու համար Սպիտակի նորակառույց վարպետաց թաղամասիայից բնակիչներն արդեն կդիմեն պետական կադաստր եւ նոտարական գրասենյակ։ Բնակարանաշինությունն այսքանով Սպիտակում չի ավարտվում։ Մենք եկող տարի սկսելու ենք մեկ սենյականոց բնակարանների շինարարությունը, մոտ 110-120 բնակարան, եւ ընթացքում, եթե ուսումնասիրենք, նորից կարիքավորների հայտ գան աղետի հետևանքով բնակարան կորցրած եւ միջև օրը չստացած ընտանիքներ, եթե լինեն, անպայման նրանց բնակարանային խնդիրները կլուծենք։ Հանձնաժողովը քննարկել է ցուցակում հերթագրված շուրջ 300 շահառուի գործ։ Նրանց մի մասը մերժվել են այն պատճառով, քանի որ այս տարիների ընթացքում իրենց բնակարանային հարցերը տարբեր ծրագրերով փորձել են լուծել, ստացել են բնակարան կամ տնակը դարձրել են քարե շինություն, եւ այդ պատճառով շահառու չեն համարվել։ Սակայն առաջիկայում հանձնաժողովը կվերանայի այդ գործերը մեկ անգամ եւս։ Եթե կան քաղաքացիներ, որոնք չեն կարողացել ապացուցել հիմնավորել իրենց բնակարան կորցնելու փաստը, կամ ինչ-ինչ այլ պատճառներով այս պահին նախարարի կողմից ղեկավարվող հանձնաժողովի որոշումը չունեն, կա հնարավորություն հետագայում իրենց իրավունքները վերականգնելի, եթե իհարկե կան նոր հիմքեր, նոր բավարար փաստաթղթեր, որոնք հնարավորություն են տալիս ապացուցելու, որ իրենք իրականում պիտի համարվեն շահառուներ։ Սպիտակում երկրաշարժի հետևանքով առանձնատուն կորցրած շուրջ 1000 ընտանիք կա։ Բազմաբնակարաններն ապահովելուց հետո պետությունն այս ուղղությամբ աշխատանքներ կտանի։ Քանի որ այդ շինությունների գոյության մասին արխիվային փաստաթղթեր չեն պահպանվել, նման ընտանիքների հարցերը կդրվեն համայնքի ավականու քննարկմանը։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն այսօր Լոռի։